Հարգելի պարոն նախարար, Հայաստանում հավատարմագրված հարգարժան դիվանագետներ Օտար Երկրյան, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի հարգելի աշխատակիցներ, հարգելի ներկաներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության գործընկերներին, աշխատակիցներին այս տարի իրենց կատարած աշխատանքների համար և ընդգծել, որ ուղեգծերից մեկը արտաքին քաղաքականության ոլորտում շարունակում է լինել դիվանագիտական ծառայության ուժեղացումը, որովհետև երբեմն մենք սա արձանագրել ենք մի քանի անգամ, երբեմն մենք դիվանագիտական ծառայության առաջ դնում ենք խնդիրներ լուծման համար, սակայն հաջորդ պահին արձանագրում ենք, որ այնուամենայնիվ նախընթաց շրջանում գոնե հասու բոլոր միջոցները չենք ներդրել, որպեսզի դիվանագիտական ծառայությունը այդ խնդիրները լուծելու գործիքներին և լծակներին լիարժեք տիրապետի, և ես ուրախ եմ արձանագրել, որ վերջին տարիներին մենք որոշ ուղղություններով ամեն դեպս շոշափելի փոփոխություններ ենք արել մեր դիվանագիտական ծառայության կարողությունները ուժեղացնելու համար, միջազգային հարթակներում և այլ երկրներում մեր դիվանագետների աշխատանքի պայմանների լավացման ուղղությամբ շարունակաբար աշխատանքներ ենք իրականացնում, և իհարկե սա մի ուղեկից է, որ մենք շարունակենք։ Միևնույն ժամանակ ընդգծելով, որ այդ միջոցները և ներդրումները, որոնք արվում են, դրանք իհարկե կապված են Հայաստանի տնտեսական և բյուջետային հնարավորությունների հետ, և պիտի ընդգծենք, որ ինչպես առիթ ունեցել եմ ասելու, մեր արտաքին, այդ թվում արտաքին քաղաքական որոշումները պետք է սերտորեն փոխկապակցված լինեն Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման շահերի հետ, և ակնհայտորեն այդ որոշումները պետք է բխեն Հայաստանի պետական շահերից, առիթ ունեցել եմ ասելու, որը մեր արձանագրումն այն է, որ Հայաստանի Հանրապետության պետական շահ ասվածը շատ դեպքերում և մեծ մասամբ համընկնում է Հայաստանի տնտեսական զարգացման և ընդհանրապես զարգացման օրակարգի։ Սա կարծում եմ այն նրբերանգային փոփոխությունն է, որ ընթացիկ տարում կամ գուցե դրանից էլ առաջ ավելի շատ է ընդգծվում մեր արտաքին քաղաքական որոշումները կայացնելիս և արտաքին քաղաքականության ռազմավարությունները մշակելիս։ Իհարկե ակնհայտ է, որ ինչպես աշխարհի շատ երկրներ, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը ստեղության գտնվում է մի խաչմերուկին հանդիման, որովհետև աշխարհակարգը, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, եթե շատ մեղ տերմիններով ձևակերպենք, խորքային վերափոխումների փուլում է, և այդ խորքային վերափոխումները բնականաբար իրենց ազդեցությունն են ունենում միջազգային հարաբերությունների և քաղաքականության խորքային ընկալումների վրա։ Ես կարծում եմ երկրների մեծ մասում այս գործընթացը տեղի է ունենում, և բնականաբար այդ գործընթացը չի կարող շրջանցել նաև Հայաստանի Հանրապետությունը։ Մենք դեռ 2021 թվականին որդեգրել ենք մի ուղեկից, որտեղ կառավարության գործունեության 2021-2026 թվականի գործունեության ծրագրում արձանագրել ենք տարածաշրջանային քաղաքականության հատուկ կարևորությունը մեր երկրի համար, որովհետև մենք ելնում ենք այն իրողությունից, որ արտաքին աշխարհի հետ մենք առնչվում ենք բառից բուն և փոխաբերական իմաստով մեր տարածաշրջանային հարաբերությունների միջոցով, և իհարկե տարածաշրջանային հարաբերությունների բարելավումը և կարգավորումը մեր առաջնահերթությունների շարքում է։ Իհարկե, ինչպես մնացած բոլոր դեպքերում, այստեղ գործողությունների տրամաբանությունը և որոշումների կայացումը միակողմանի չի, և բոլոր դեպքերում մենք ցկտումն է ունենալ բնականոն հավասարակշռված հարաբերություններ, որտեղ երկրների շահերը և հետաքրքրությունները փոխադարձաբար հաշվի են առնված։ Այս առումով ես կարծում եմ, որ 2023 թվականին մենք շատ ակտիվ համագործակցություն ենք ունեցել նաև Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դեսպանների հետ, և քանի որ նրանցից շատերը, եթե ոչ բոլորը, ներկա են այստեղ, ես ուզում եմ նաև նրանց շնորհակալություն հայտնել այս ընթացքում
արդյունավետ համագործակցության մասին։ Ես կարծում եմ, որ մենք 2023 թվականի ընթացքում շատ ակտիվ շփումների միջոցով փորձել ենք մեր մոտեցումները, մեր դիրքորոշումների նրբությունները ներկայացնել նրանք, որպեսզի նրանք իրենց հերթին զեկուցեն իրենց մայրաքաղաքներին, որպեսզի մենք մեր միջազգային գործընկերների համար լինենք ավելի հասկանալի մեր գործողություններում եւ մեր միջազգային գործընկերների գործողությունները եւ մոտեցումները մեզ համար փորձենք դարձնել ավելի հասկանալի։ Այս առումով իհարկե 2023 թվականը մեծ մարտահրավերների տարի էր եւ ինչպես նախարար նշեց, այդ մարտահրավերներից առանցքայինը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտումներն էին եւ ըստ էության Լեռնային Ղարաբաղի հայաթափումը, եւ այս առումով իհարկե տեղի ունեցածը հետևանք էր մի իրավիճակի, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմիցս հրապարակային ահազանգում էր, որ իրադարձությունները զարգանում են այդ ուղությամբ եւ ակնկալում էր միջազգային կոնկրետ գործողություններ, բայց պիտի արձանագրենք նաեւ, որ այդ գործողությունները մենք չտեսանք ցավոք սրտի, եւ ըստ էության իրադարձությունները զարգացան մեր կողմից կանխատեսվող ամենահոռետեսական սցենարով, որը սակայն, ինչպես իրադարձությունները ցույց տվեցին, իրատեսական սցենար էր, եւ այս առումով կարծում եմ էական է եւս մեկ անգամ ընդգծել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների վերաբերյալ մեր քաղաքականությունը։ Մեր մտածումը հետեւյալն է, որ եթե մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրատեսական հնարավորություն չունենան, ինչ պատճառներով, մեր քաղաքականությունն է ամեն ինչ անել, որ նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում, եւ պիտի նաեւ բավարարվածությամբ արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի վիճակի եղավ մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ընդունել ավելի քան 100,000 փախստականների, առանց փախստականների ճամբարներ կամ վրանային ճամբարներ հիմնելու, բայց մյուս կողմից նաև ես ուզում եմ մեր այն միջազգային գործընկերներին, ովքեր այս ընթացքում մեզ աջակցել են եւ նաեւ պատրաստակամություն են հայտնել եւ փաստացի շարունակում են իրենց աջակցությունը, եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել եւ արձանագրել այդ աջակցության կարեւորությունը։ Իհարկե, հարգելի գործընկերներ, կարծում եմ անակնկալ չի լինի, եթե ընդգծեմ, որ մեզ համար խաղաղության օրակարգը շարունակում է մնալ մեր առաջնահերթությունների շարքում, ինչը ակնհայտորեն նշանակում է, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում հաստատված չէ եւ այդ օրակարգը իրականացված, իրագործված չէ, եւ մենք շարունակում ենք հավատարիմ մնալ, ինչպես արդեն ասվել է բազմիցս, խաղաղության օրակարգին, արդեն իսկ համաձայնեցված 3 սկզբունքների շրջանակներում, եւ հույս ունենք, որ վերջին շրջանում, տարածաշրջանում եւ տարածաշրջանի երկրներում տեղի ունեցող իրադարձությունները վերջնարդյունքում չեն վկայան մասին, որ տեղի ունենում խաղաղության գործընթացի միտումնավոր ձգձգում, ինչը իհարկե, եթե այդպիսի տեսակետները ավելի շատ հիմնավորումներ ստանան, շատ խորը մտահոգությունների առարկա պետք է լինի։ Եվ եւս մեկ անգամ շնորհավորելով մեր բոլոր ներկաների եւ գործընկերների գալիք նոր տարին, ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, Հայաստանի դիվանագիտական ծառայության ներկայացուցիչներին, համագործակցության համար, Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետներին եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Ուզում եմ ընդգծել, որ փոփոխվող աշխարհում դիվանագիտության դերը որպես անվտանգության ապահովման կոմպոնենտ գնալով ավելի մեծանում է, եւ մենք այս կիրառական գործառույթի վրա պետք է ավելի ու ավելի մեծ ուշադրություն դարձնենք։ Մեր օրակարգերը դիվանագիտական եւ արտաքին քաղաքական պետք է ձևավորվեն այնպես, որ մեր բարձ քաղաքականությունները դառնան Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանի անվտանգությունը ապահովող գործոն։ Իհարկե, հասկանալի է, որ այս ոլորտներում իդեալական որոշումների եւ մոտեցումների հնարավորություն ցավոք սրտի չկա, այլապես աշխարհը այսօր գոնե կգտնվեր բոլորովին այլ իրավիճակում, բայց ես ուզում եմ սա արձանագրել որպես խնդիր Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության առաջ 2023 թվականին իրագործելու համար։
Iarcă 2023 թվականին մեր կատարած աշխատանքը մենք դեռ առիթ կունենանք ամփոփելու արտաքին գործերի նախարարության գործունեության 2023 թվականի հաշվետվության քննարկման ընթացքում, իսկ այս պահին ես ուզում եմ մեզ բոլորիս մաղթել, որ 2024 թվականը լինի համագործակցության, կայունության եւ խաղաղության տարի եւ շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր պատրաստական են և իրականում աջակցում են այս նպատակի իրագործմանը։ Շնորհակալություն։